Վայոց ձորի մարզ վարչապետ Փաշինյանի աշխատանքային այցի առաջին հասցեն Արենի համայնքի ելփին բնակավայրի նոր մանկապարտեզներ, կառուցվող ու վերակառուցվող 500-ից մեկը։ Շինարարությունը ստանդարտներին համապատասխանում է, պայմանները հարմարավետ, մոտ 375 միլիոն դրամ է հատկացվել, որից 80%-ը կառավարությունն է ֆինանսավորել, 31 սան է հաճախում նախակրթարան, նույնքան էլ կարող է ընդունել։ Սիրում եք ձեր մանկապարտեզ, շատ լավ դահլիճ է, համ մարզական, համ այսօր քնել եք արդեն, թե դեռ չէ։ Նոր մանկապարտեզից գոհ են աշխատակիցները, ոգևորված են նաև գյուղացիները։ Երեխեք եկել են ցույց են անում, ասում։ Ելփինում ջրի գազի հարցերն են առաջնային, բնակիչները վարչապետին նաև այլ խնդիրներ ներկայացրին։ Ջրի հարցը լուծում ենք, խորոռոքման ջրի ճանապարհի հարցը լուծում ենք, մանկապարտեզի հարցը լուծում ենք։ Հիմա մենք ուրիշ բաներ ենք անում, մի քանի գյուղերում այցելությունների արդյունքում մենք նաև առաջիկայում պարոն Խաչատրյան նենց կվարվենք, որ այն արոտավայրի կարգավիճակ ունեցող հողերը, որոնք իրականում արոտավայր չեն, մենք այդտեղ ներդրումային ծրագրի դեպքում բանը կատեգորիայի փոփոխության ուրիշ ընթացակարգ կսահմանենք, որպեսզի ներդրումային ծրագիրը գա այդտեղ այդ ներդրումային ծրագիրը անի, նկատի ունեմ մենք հիմա աշխատատեղերի ստեղծման համար էլ շատ կոնկրետ պատկերացում ունենք։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց TRIP նախագծի մասին, կարևորեց ճանապարհների ապաշրջափակումը։ Հիմա առաջիկայում դուք գիտեք, որ մենք օգոստոսի 8-ի պայմանավորվածությունների շրջանակում TRIP նախագիծն է սկսելու աշխատել, որը իհարկե երկաթուղին հարավային հատվածով ամենանցնում, որովհետև ուրիշ տեղով երկաթուղի դժվար կլինի։ Բայց հիմա մենք պատրաստվում ենք ճանապարհների բացմանը։ Հայաստանը պետքա տարանցիկ ճանապարհ դառնա եւ դուք էլ պետքա պատրաստվեք այդ իրադարձությանը։ Փաշինյանը հորդորեց ՀԴՄ կտրոն պահանջել, ինչքան ՀԴՄ կտրոն լինի, այնքան պետությունը կկարողանա խնդիրները արագ լուծել։ Հայաստանի Հանրապետությունը մեր ընդհանուր տունն է։ Տան հարցերը ոնց են լուծվում։ Տան անդամները աշխատում են, ինչ որ մի բան կամ բերում են, կամ չեն բերում տուն, եթե բերում են, հարցերը լուծվում է, եթե չեն բերում, Վարչապետը վստահեցրեց 16 միլիոնի բնակարանաշինական ծրագիրն էլ ընդլայնվելու, բայց ամեն ինչ հերթով։ Արարատ համայնքի Պարուր Սևակ բնակավայրում կառուցվել է նոր կրթահամալիր, վարչապետը բացման արարողությանն է մասնակցել, ծանոթացել պայմաններին, 1-2 նկատառում, բայց ընդհանուր առմամբ պատկերացրածին համապատասխանող կրթահամալիր է։ Արժի 3 կիլոմետր, 5 կիլոմետր տեղափոխել, արդեն սենց, հա։ Շրջայցից հետո նորակառույց կրթահամալիրում վարչապետը ելույթում ներկայացրեց, թե ինչպես են դպրոցները ստեղծվում, կահավորվում։ Մեր գործունեությունից, այդ թվում մեր կատարած գնումներից ձևավորվում է այն գումարը, որը կաթիլ այդ բյուջեի տողերը դառնում են 1, 0, 100, 100,000, 100 միլիոն, 1 միլիարդ, 2 միլիարդ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ ստեղծվում է դպրոց։ 16 միլիոնի ծրագրի ամենատպավորիչ տեսարաններից մեկը Պարուր Սևակում է, որովհետև 16 միլիոնի տները այնպես է կառուցվել, որ մայրուղու երկայնքով են կառուցվում եւ նույնն էլ այդտեղ է, որովհետև եթե այս իմ ասած գործողությունը տեղի չունենա, պատկերացրեք այդ տները չկան։ Մարդու բարեկեցությունը կախված է նրանից, թե պետությունը որքան գումար է ծախսում նրա համար, շարունակեց Փաշինյանը, հնդգծելով երբեմն քաղաքական շարժումների նպատակով դեմոնիզացվում է հարկային համակարգը։ Որ ասում են, այս մեկը թող հարկ չվճարի, մեկը հարկ չվճարի, 3-րդը, 4-րդը, 5-րդը, 6-րդը, նրանք ինչ են ասում։ Ասում են, թող դպրոց չլինի, թող ճանապարհ չլինի, թող աշխատավարձ չլինի, թող ուսուցիչներ Հայաստանում 500 կամ 700 կամ 300,000 դրամ ստացող աշխատավարձ ստացող ուսուցիչ չլինի եւ այլն 16 միլիոնի ծրագիրը չլինի եւ այլն եւ այսպես շարունակ։ 2026-ին 300 դպրոց ծրագիրն ավարտվում է, ինչը տեղի ունենալու դրանից հետո ներկայացրեց երկրի ղեկավարը։ Սկսվելու է հաջորդ 300 դպրոց ծրագիրը եւ իրականում արդեն սկսել է հաջորդ 300 դպրոց ծրագիրը եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ այդ մենք հնդածս հասկացանք, որ գործնականում հանրապետությունում տես դպրոց չկա, որ կամ շատ քիչ են, որովհետեւ գործնականում չկա, որ առնվազն հիմնանորոգման, ել չեմ ասում վերակառուցման, ել չեմ ասում զրոյից կառուցման անհրաժեշտություն չունենա։
Պարուրսևակ համայնքում 16 միլիոնի բնակարանաշինական ծրագրից տեղացիները գոհ են, ծրագրի ընդլայնման ակնկալիք ունեն։ 18 թվից էսկոմ սկսել է իմ կյանքը բարելավել։ Մենակ ձերը Ձեր շնորհիվ։ Մենակ ձերը Տեորիստներ չէ, մեկը ես եմ։ Այս 16 միլիոնի ծրագրից եմ օգտվել։ Ես ոչ մի բանի բարձրացված հարցի չեմ ասում ոչ։ Ասում եմ այո, բայց որովհետև հիմա մենք նոր ենք քվոտան ավելացրել։ Այդ քվոտաները սպառվեն, առողջության ապահովագրություն 65 տարի պլյուս քանի մարդ կա ստեղ։ Ձեր առողջության։ Ես յուղը լրիվ է դրանից։ Հիմա լավ է։ Դե հիմա տեսեք ուրեմն ձեր գյուղի համար։ Հա? Կոնյակը որ խոստացավ։ Ինչ կոնյակ։ Արազապի համար։ Արազապի համար, բայց Բա ուրա կոնյակը։ Հիմա մի րոպե, արազապը եղավ։ Թոշակը բարձացավ։ Առողջության ապահովագրությունը եղավ։ Դպրոցը սարքվեց։ 16 միլիոնի 70 տունը սարքվեց։ Ճանապարհը ասֆալտը եղավ։ Հիմա կթողեք գնա։ Չէ։ Արարատ համայնքի երիտասարդական կենտրոնը եւս նորոգվել է, հագեցվել գույքով եւ տեխնիկայով, այստեղ եւս Փաշինյանը ծանոթացավ պայմաններին։ Զբաղվում ենք վայրի բնության պահպանությամբ, կոնկրետ սա մեր աշխատակիցների կողմից տեղադրված ֆոտոթղթակներն են։ Բնակիչները վարչապետին մեծ ողջավորությամբ էին սպասում։ Հերթական նոր մանկապարտեզն այս անգամ Վեդի համայնքի նոր ուղի բնակավայրում է կառուցվել։ 57 փոքրիկ վաղվանից կհաճախի նախակրթարան, կառույցը նոր տիպային շենքերից է։ Այստեղ վարչապետը բարելավման կարիք տեսավ։ Լավն է դու գալու ես տեղ մանկապարտեզ։ Բա հիմա որտե՞ղ ես գնում մանկապարտեզ, թե չես գնում։ Հա, դեստեղ կարակ դահլիճ կահավորեք եւ հանգիստ օգտագործեք։ Ուղղակի որ դրսից է մուտքը, դա մի քիչ բան, բայց դե Պարոն Խաչատրյան, մի հատ էս նախագծեր պետք է անդրադառնալ, որովհետև տիպայինա տարբեր տեղեր կառուցում են, մի հատ հասկանանք։ Հերթը Արտաշատի ավագ դպրոցի ներվերակառուցվել է 300 դպրոց ծրագրով, ընդարձակ դպրոցը մի քանի 100 աշակերտի համար է։ Որ վարչապետը բարձր տրամադրությամբ եւ տպավորություններով հեռանա, աշակերտները երաժշտական կատարումներ նվիրեցին։ Պարոն վարչապետ, բարին հաղթելու է ձեր ցավը։ Նորոգվել է նաև Արտաշատ համայնքի Վարդաշեն բնակավայրի միջնակարգ դպրոցը, պայմաններին ծանոթացել է Փաշինյանը։ Երբ եք ստացել ավարակուրս արկերը։ Օգտագործում եք, հա։ Այցելած վերջին 2 դպրոցներում Նիկոլ Փաշինյանը բրենդինգի խնդիր տեսավ, գույներն են քիչ։ Մասիս համայնքի Սայատնովա բնակավայրում կառավարության աջակցությամբ մասնավորը հիմնել է խելացի անասնաշենք, 66 կաթնատուկով պատրաստվում է կիթի։ Ֆերմերը գոհ է ծրագրից։ Օգտվել են 50% գովի փոխհատուցում, 40% անասունների գծի փոխհատուցում, բազմաթիվ սարքեր են գնել, շատ լավ։ Բանջի չեն շատ օգտվել։ Ես պատրաստվում եմ էլի օգտվել։ Պետական ծրագրերի մասշտաբները պետք է մեծացնել, ասաց վարչապետը։ Վոլոդիա Մուշեղյան, լուրեր։